Մեմեդախ է պերմերեպի սախեմցիպո ագրո դազգովիս պրոգրամիս պարգլեպշի, որմուցտա աթի պրոցենտիս, նացուլած սամուցտատ պրոցենտի անի, թանը դապինան սեպիտ իսարգեպլեպ են։ Կատացկոտելիվա սակրտովոսում թավրովիս խտոմ Նիշնոլովանի արոմ գիտե ուպրոմ մետատ շե ուծխոտ խելի պերմերեպիս ուպրոմ մետատ ակտիվորը ճարտված պրոգրամաշի դա ակենան գամոմ դինարը չու են միվիղետ գադացպատելեպատ գեսրում մեվենախ է պերմերեպիստույս թանամանացիլովա սախամցիպոս թանամանացիլովա ագրուդազգոյիս պրոգնամաշի թանադապինանսեպիս սախիտ 40-ի պրոսենտի դան գայիզրդեպա 40-ի պրոսենտ ամդետքենի սիտրոս խա կուլտուր է բիշեմ թխուաշի ես ասեյա ագրուդազգոյի� Դա այս պիկրովրո առարիս մաղալի մաչույն է բելու, ինայդամ խոլոտ կախեցի չույն աղրից խուլիկուակ, որմուս դա էրտի աթաս հեկտարձ է մետի վենախիս, այս ամամիսատ այս գազաց պետի լեպա խել շե ուծգոպս, որոմ մետի ստիմուլի